The Moscow Times-ի մեկնաբան Մաքսիմ Սուչկովի փոխանցմամբ Ռուսաստանը Լեռնային Ղարաբաղում հայտնվել է աննախանձելի վիճակում եւ պետք է ընտրություն կատարի վատի ու վատ թարագույնի միջեւ։ Թուրքիան 3 տասնամյակ բորբոքել է ծխացող հակամարտությունը եւ այն վերաճել է լայնածավալ պատերազմի, որում Անկարան դե ֆակտո դարձել է Ադրբեջանի դաշնակիցը։ Մոսկվայի դիրքորոշումը 90-ականներից ի վեր չի փոխվել, սակայն Էրդողանի միջամտությունը Պուտինին ստիպում է գործ ունենալ կոնֆլիկտում ի հայտ եկող նոր հանգամանքներից։ Երկու նախագահների հեռախոսազրույցից օրեր առաջ ռուսական հետախուզական ծառայությունները իրենց դժգոհությունն են հայտնել թուրք պաշտոնակիցներին Սիրիայից եւ Լիբիայից Ղարաբաղ վարձկանների փոխադրման կապակցությամբ։ Զրույցից ժամեր առաջ ռուսական օթուժը հարվածներ է հասցրել Իդլիբում այն հենակետերին, որտեղ թուրքամետ գրոհայիններին պատրաստում են մեկնել Ղարաբաղ։ Ադրբեջանը արդեն հարվածել է նաեւ բուն Հայաստանի տարածքին, ինչը ռուսներին կարող է դրդել պատասխանի, սակայն նկատել է, որ Մոսկվան դեռ հակված է հանդես գալ որպես չեզոք միջնորդ։ Այդ հարվածից ժամեր անց արտգործ նախարար Լավրովը խոսել է ռուսաստանցի զինվորական դիտորդների տեղակայման տարբերակի մասին։ Եթե Մոսկվան չմիջամտի եւ Ադրբեջանը հսկողության տակ վերցնի գրավյալ տարածքները, Բաքուն կհասկանա, որ ոչ թե Մոսկվան, այլ Անկարան է տարածաշրջանի լիդերը, որի օգնությամբ կարելի է գրավել ամբողջ Ղարաբաղը։ Եթե Մոսկվան սատարի Հայաստանին եւ խափանի թուրք-ադրբեջանական օպերացիան, ապա Ադրբեջանը առնվազն մի քանի նամակով կհեռանա Ռուսաստանի ազդեցության գոտուց։ Եթե Մոսկվան Երևանին եւ Բաքվին պարտադրի լուծում, որը Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարության համար անընդունելի է, ապա կվտանգ, որ երկու երկրներում վարչակարգերը կտապալվեն եւ արդյունքում իշխանության կգան համապատասխանաբար Հայաստանում ավելի արևմտամետ, իսկ Ադրբեջանում ավելի թուրքամետ ուժեր եւ այդպիսով Ռուսաստանի դիրքերը Անդրկովկասում էլ ավելի կթուլանան։ Մոսկվան հայտնվել է Սցիլլայի եւ Քարիբդայի միջեւ։ Կոմերսանտը, որը ռեպորտաժը հրապարակել Գյանջային հասցված հարվածի մասին, մի թղթակից էլ ունի ռազմաճակատի հայկական հատվածում։ Հրթիռը ընկել է Պուշկինի փողոցում վերնագրած հաղորդագրությունում։ Թղթակիցը նկարագրել է բնակելի շենքի հրթիռակոծման հետևանքները։ Տանիքի մի մասը փլվել է, պատին Հիսուսով սրբապատկերն է։ Թուրքերը մեզ չեն կոտրի, մենք Հիսուսի կողմից ենք եւ մեր հողի համար կանգնած ենք մինչեւ վերջ, ասել է Ռուբենը։ Մյուս բնակիչը Գրիգորն է, որ պատմում է հարևանի մասին։ Սեմյոնն ունի 5 արուզավակ, թուրքերը նրանց ուր որը որբ էին դարձնելու, հիմա նրանք 5 ապագա զինվորներ են, ասել է Գրիգորը։ Ռուսաստանում լույս տեսնող գազետան գրում է, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը առաջարկում է Ղարաբաղի համար անջատում հանուն փրկության բանաձևը։ Դա ինքնորոշման սկզբունքի արդիական դրսևորումն է, այն կարող է փրկել, երբ առանձին խմբերին կամ ժողովուրդներին սպառնում է ցեղասպանության եւ մարդու իրավունքների զանգվածային ոտնահարումների վտանգը։ Այն ենթադրում է ոչ միայն պետությունից անջատվելու, այլև որևէ պետության կազմում չընդգրկվելու իրավունքը, եթե այդ պետությունում առկա են թվարկված վտանգները։ Boston Globe-ը թույլ չտանք մի նոր Հալեբ ստեղծել Կովկասում, վերնագրի ներքո հրապարակել է ամերիկացի անվանի գրող Քրիս Բոհջալյանի հոդվածը։ Եթե Արցախը վերադարձվի Ադրբեջանին, կսկսվի հումանիտար ճգնաժամ, 150,000 գաղթականներ եւ հակահայկական ահաբեկչություն։ Մոլորակի բնակիչների մեծ մասը չի գտնի Ղարաբաղի տեղը քարտեզի վրա։ Նրանք նույնիսկ Հայաստանի եւ Ադրբեջանի տեղը չգիտեն։ Հիմա Ղարաբաղում ռմբահարում են հիվանդանոցներ, եկեղեցիներ, դպրոցներ, բնակելիտներ։ Ես ցեղասպանությունը վերապրածի թոռն եմ, ես եղել եմ այնտեղ, տեսել եմ խրամատները եւ զինվորներին, երբ դեռ չկար այս պատերազմը։ Թուրքերի կազմակերպած 1915 թվականի ցեղասպանության ուրվականը նորից իր սև թևերը փռել է մարդկանց վրա։ Ամերիկան պետք է կանգնեցնի այս կոտորածը, պետք է պահանջի ՆԱՏՕ-ի դաշնակից Թուրքիայից չօգնել Ադրբեջանին եւ վարձկաններ չուղարկել Ղարաբաղ, պետք է ճանաչի Արցախը եւ պատժամիջոցներ սահմանի Ադրբեջանի ու Թուրքիայի նկատմամբ։ Ես չեմ ոտնահարում տարածքային ամբողջականության սկզբունքը, բայց ակնհայտ է, ժողովուրդը ունի ինքնորոշման իրավունք, եթե դրա այլ ընտրանքը ոչնչացումն է, գրել է անվանի հեղինակը։ Նախագահ Արմեն Սարգսյանը The Critic բրիտանական հանդեսին ասել է, որ Թուրքիայի մասնակցությունը Ղարաբաղյան գործընթացին պետք է բացառվի։ Շատերի համար այս ամենը 1915-ի կրկնությունն է։ Ինձ շատ է հիասթափեցնում այն, որ Եվրամիությունը, ՆԱՏՕ-ն, Ամերիկան ճնշում չեն բանեցնում Թուրքիայի վրա։ Առանձնահատուկ տխրեցնում է, որ Իսրայելն է արդիական զենքեր տրամադրում Ադրբեջանին։ Ղարաբաղը շատերի համար մի հերրու անծանոթ տեղ է, այն ինչ կատարվում է, հերրու է, բայց դա այդպես չէ։ Աստված բոլորիս պահապան, եթե Թուրքերին հաջողվի գրավել տարածաշրջանը, ասել է Հայաստանի Հանրապետության նախագահը։